Հաղաղությունը հարավային Կովկասում մոտ է, քան երբևէ։ Հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը, Հայաստանին ու Ադրբեջանին կոչ անելով բաց չթողնել պատմական հնարավորությունը։ Առերևույթ խաղաղության մասին այդ հայտարարությունը գործնական առումով կարծես թե այն մասին է, որ Հայաստանն ու Ադրբեջանը պատասխանատու են խաղաղությունը բաց չթողնելու համար։ Այստեղ առավել էական է Հայաստանի հանգամանքը, որովհետև Ադրբեջանը որևէ կերպ հազիվ թե նեղ սրտի խաղաղությունը բաց չթողնելու համար։ Ադրբեջանը չի էլ փորձում բռնել այնի տարբերություն Հայաստանի, որը ուժերի բալանսի առնչությամբ իր մտահոգություններն ունենալով ձգտում է ստանալ հնարավորինս կառավարելի կայուն միջավայր։ Այդ իմաստով Թուրքիայի սնչող հայտարարությունը դեֆակտո ուղված է պատասխանատվությունը Հայաստանի վրա դնելուն։ Այսօր կա հարավային Կովկասում խաղաղության հաստատման գործընթացը խոչընդոտող մի կողմ, որն Ադրբեջանն է, Հայաստանի հանդեպ իր առավելապաշտ պահանջներով։ Այդ բարագայում խոսել այն մասին, որ խաղաղությունը բաց չթողնելու համար հավասարապես պատասխանատու են թե Հայաստանը, թե Ադրբեջանը, նշանակում են լղոզել Ադրբեջանի կոնկրետ պատասխանատվությունն ու Հայաստանին դնել անհարկի պատասխանատվության տակ։ Ըստ էության, Հաքան Ֆիդանի և համանման բոլոր հայտարարությունները այլ բան չեն, քան խաղաղության կամ առնվազն շատ թե քիչ հաստատուն կայունության համար պատասխանատվության լղոզում, դրանով հանդերձ էլ Ադրբեջանի ապակառուցողականության քողարկում կամ լեգիտիմացում։ Սրանով են մտահոգիչ ոչ միայն Թուրքիայի, այլ ընդհանրապես որևէ միջազգային դերակատարի կոչերը, որոնք ուղված են Հայաստանին ու Ադրբեջանին։ Ըստ էության, կոչերը չունեն որևէ կառուցողական ներուժ, որևէ օգտակար գործողության գործակից, բայց կամա թե ակամա ունեն ռեգրեսիվ դրամաբանություն, քանի որ հավասարության հերթական դրամաբանությամբ խրախուսում են Ադրբեջանի ագրեսիվ մտադրությունները։ Այդ հավասարության դրամաբանությունը ռեգիոնը մի անգամ բերեց պատերազմի, կամ ավելի շուտ մի անգամ արդեն արտոնեց պատերազմ և Արցախի էթնիկ զտում ու հայաթափում։ Կսպասենք հետագա զարգացումներին, պինդ եղեք։ Հայաստանի Հանրապետության հրետանիների օրնա։ Պատերազմի աստված հրետանիները, Տղեկ ջան, ձեր տոնը շնորհավոր, լավ է, չէ՞, այդքան, հա, շատ վատ բաներ իմ ասում եմ, բայց հրետանները մեր տեսնում են, որ զենքը գալիս է, չէ՞, մեր ընտղուն, այն նկարի վրա, որ կա, մեր Ալբերտը, չէ՞, որ ինքը հրետանի սիմվոլ է դարավ, հա, ժողովուրդ ջան, անհամեմատ ավելի ուժեղադառնում էր հրետանին, դա պարկասում, եթե լավը կա, ոնց չացեմ, որ լավը, կալիսա, կալիսա արվումը, բաներ արվում են, ձեր տոնը տղեկ ջան, ձեր ցավը տանեմ, ես ձեր դուխը տեսել եմ, ու մի հատ էլ բան, ասեմ, ժողովուրդ ջան, մեր ազգի դուխը, տեսակ ջարդվեց, բան ենք եղել, ընկճվել ենք, բան ենք եղել, մի, պետք չի, մենք հերոս տղեկ ունենք, ու մեր տղայի ծնուտն էր, երևի ամբողջ մեր ազգը իրան իրա տղեն է համարում, հա, Ռոբերտ Աբաջյանի, հավատացեք ժողովուրդ ջան, այդ տղեն, որ կար, այդ աստված տղեն, որ կար, իրա նման տղեկ կան, այսօրվա օրով էլ կան, այս ազգը ընկճված չի, հենց հիմա Արմեն ջան, եթե նայում ես, բերեկոս Արմեն, մի հատ պլուսիկ դիր ապեր, այս տղեն, որ առաջի պատերազմը մի ջոկատից ենք եղել, իրար հետ ենք անցկացրել, վերևի պոստերից ու ներքևն էր պոստ, թուրքերը վրա են տալի, ներքև երկու հոգի են սիվու, աշխատում էր ագայես, իմացողը կիման այդ ինչա, ստրաշն է վեշ, մեր վրա էր աշխատում, վիրավորվեց մեր տղեն հետ ներքևը, Արմեն ավտոմատ այս հետ դոշին կպցրեց, պատատվեց, ասենց գլորվելով իչավ ներքև իրան հանեց, վիրավոր տղուն, այդ կրակի տակ, այդի ընեց բաները, որ չես մորանը, մենք ունենք, այդ հերոսները մենք ունենք, ժողովուրդ ջան, փառք մեր հերոսներին ու հրետաններ, ձեր տոնը նորից եմ ասում, շնորհավոր, շատ ուժեղ եք։ Ժողովուրդ ջան, երկու բառ խոսամ, էլի կրթությունից, ուրեմն նայեք, պետքա լինի պետական զակաս կրթության, դոյս բոլոր հիմա ռազմաօրինաբերության ֆիրմաներին, որ կապնվեք հետները,
բոլորին պետք են մեխանիկներ, ինժիներներ, ինժիներ մեխանիկ, էլեկտրիկի ինժիներ, իտակդալի, սենց լիքը բաներ, չկա, չկա, հազիվ, հազիվ ճարում ենք, աշխարի ծերից ենք ճարում, բերում ենք Հայաստան։ Պետք ալինի գոզակաս, որ այս ինչ պրոֆեսիաները, ունիվերսիտետները պատրաստեն, որովհետև այնի վաստրեբունի, պետք են իրանք, ու չունենք։ Հիմա ամեն ընտանիքում երկու երեք հատ իստորիկա, ավարտել է իստորիչիսկի, սաղ իստորիկ ենք դարել։ Պրիստիժ ես ուզում, գնացինք կոնս կամ գնացինք բժշկական, Ժորժյան, մեզ ինժիներ է պետք, ձեռքով մի բան անող է պետք, որ կարումա անի մի բան։ Այդի պետությանը ես խնդրում եմ, դրա վրա մի հատ ուշադրություն դարձրեք, սյոթեքի գոզակաս ունիվերսիտետում, դողժմ բույց, դուք հավաքեք ֆիրմաները աշխատող, մենակ ռազմահարցինաբերությունը չէ, կստացի, աշխատող ֆիրմաները, մի հատ հարցրեք, ինչ աշխատողներ են պետք, ինչ կադրեր են պակաս, որ հետի ձակաստակ ունիվերսիտետներին այդ կադրերը պատրաստեն իրանք, որ այդ երեխեն միշտ բան ունենա, հլա ունիվերսիտետը չավարտած ինքը արդեն ունի աշխատանք, երրորդ կուրսից արդեն գործի են վերցնում երեխուն։ Դա պետք է, չէ, մեր էկոնոմիկային է պետք, մեզ է պետք։ Հա, ու բան ասեմ, Ժողովրդյան, ես ավելի խորը կխոսամ Արտակ Հուկասյանի հետ, որ էֆիր լինենք, մի քանի բան մենք ռազմահարցինաբերությունից պարզ կխոսենք, մի քանի ինչը կարելի ասել իհարկե, բայց ասեմ, որ ես շատ գոհ եմ Մխիթար Հայրապետյանը որեկել է, այն ինչը, ով ինձ առաջ նայում էր իմ էֆիրները, որ ես ասում էի, նաուկը դաժնայ ֆինանսիրված, հա, որ այդ նաուշնի իսլիդվնի բան, ես իմ գրպանից էտի անեմ, հետո արտադրեմ, հետո դու ինձ վերջում ասես, չէ, միլիոները կորցեցի բան, անե չի, որ կշտությունից տրակվում են արդեն բան, բայց մեջ շարժում կա այդ հարցը, որ ֆինանսավորումը արդեն սկսել է, ու էլի ոնց որ միշտ կրկնում են, մեր ֆիրման դեռ գումար չի ստացել, հիմա կնում են բանակցությունները, հա, որ հնարավոր է, իրանց սպեցիալիստը գա, ստուգի ամեն ինչը, մենք էլ ֆինանսավորվենք պետության կողմից, մենք դեռ ոչ մի բան, հենց մեր հաշվին ենք աշխատում, բայց այնտեղ աշխատանք, այնտեղ պատվիշք է, որովհետև շատ ռազմահարցինաբերության ֆիրմաների դերերը հետ ես խոսում, զրուցում եմ, հա, պատվիշք է, դեպի լավը ու փառք ասու, թող դա տենց էլ մնա ու ավելի բարձրանա, մեր մյուս տարվա բյուջեն, բանակի բյուջեն լինելու է համարյա $2 միլիարդ, տենց բան չի եղել, Ժողովրդյան, տենց բան չի եղել, շատ համեմատ նրան շատ մեծ բյուջե է բանակ մտնում, դե հուսանք, որ ամեն ինչը իրոք կլինի արտակարգ։ Բայց մի բան ասեմ ձեզ, որ հիմա այսր որով Հայաստանի Հանրապետության զինված ուժերը անհամեմատ ուժեղ են, կան եղել են, ու դա շարնակվում է, ոնց որ շարնակվում է, թող դա տենց մնա, ուղղակի բանակը, գերշտաբը պնան, բան, այդ բյուրոկրատիան, այդ կոռուպցիոնի ոֆիցերներին, բան, պետք է համվեն, ու ինձանից մի նեղացեք, տղեկ ջան, մինչև հիմա գնացեք սալդատի սապոգները նայեք ու դու կտեսնեք ինչ է կատարվում։ Մի հատ էլ բան ձեզ ասեմ, ուրեմն ես մոբը, որ հավաքվում է, Ժողովրդյան, բանը, որ տանում են 25 օրով, չէ, բաներին, տղամարդկանց տանում են խրամատներ, շատ մոտիկ մարդիկ, իչան դիրքերից, չեմ ասի, որ դիրքերնա, դա չի կարելի, բայց են կաշմարը, որ իրանք տեսան, իրանք են ինձ պատմել, զանգել և այլը, ապերոխ իրանք ոչ մի ոֆիցեր չեն տեսել խրամատի մեջ այդ ամբողջ ընթացքում, դա նորմալ է, 7% կանգնացային 40 ադրբեջանցու դեմ, հեռու չէին իրարից երկու խրամատը, տես տեղեր կա, որ մոտիկ են իրարից, ասմա մատով հելում սենց էինք անում, սրանք վախից գլուխը բան էին անում, ես գիտեմ, ադրբեջանցիկ վախ կուտեն, բայց իրանց զենքն ավելի, շատ իրանք են ավելի, 7-40 դեմ ինչ էիք անելու,
Ոնդեղ ադրբեջանցի է գալի, կորում է, գիշերով կորում է, անգնում է փշալարերի մեջ։ Հա, մերոնք գնում են երկու հատ, այդ մեր 7 տղեկից երկու հոգի գնում են, որ զենքը դնեն գլխին, պատանդ վերցնեն։ Հա, ասում եմ, վերևի ձանգ եկավ, միանգամից բանը, վերևի դիրքերը, այդ ադրբեջանցի դիրքերն են, կապնվել են հետները, չգիտեմ կապը ոնց են հաստատել, ասել են, եթե իրան ձեր տվեցիք, այդ տուն ձեր տվեցիք, ձեր խրամատը հենց հիմա ուտա դռնելու։ Բանակի վիճակը լավ է, համեմատ, իհարկե համեմատ, համեմատ մոբին լավ է, բայց մոբը այդ վիճակում է։ Այստեղ հարցին մեր պնային, դուք կամիսիա չունեք, ու իմ ասած տեղը ինձ փախած տեղ չի։ Դուք լավ չունեք 20 հոգի կամիսիա, որ գնա այդ խրամատները մտնի, ամեն ինչը ստուգի։